ընկելու համար իր վիճակում իսկ կարող որ Վազգեն Սարգսյանը կարող էր դա իքնիրա փոխարեն ասել են ես որ մի բան գիտեմ վստահ եմ որ Վազգեն էսպիսի Հայաստան չէր ուզում իսկ շատերն են այսօր ապսոսանքով ասում եթե նա ողջներ լրիվ այլ իրավիճակը լիներ ես էլ եմ այդ կարծիքին Անձերը կարող էր Սուրի Խաչատրյան քիչ առաջ ասաց որ շրջափակման մեջ ենք ոչինչ չէր փոխվելու Չէ ես այդ կարծիքին չեմ համաձայն Սուրի Խաչատրյանի հետ Բնականաբար շրջափակումն էլի ազդելու էր եթե Վազգենը լինելով ուզում էր լինել բայց կարծում եմ Վազգենի օրը մարդկային ռեսուրսները շատ ավելի բարոյական հենքի վերադրված կլինեին Սա շատ կարևոր էր մարդու հոգին բարձր ու վեհ լինելու համար Իսկ չէ՞ քիչ իր ծնունդները սովորաբար ինչպես էին անցնում Ինքը չէ՞ սիրում իր ծնունդը նշել գերական շրջապատում լավագույն դեպքում իր ծնունդի օրը առաջի պահը որ նա անում էր դա գալիս էր երրաբնում երրաբնում գալի իր անկերների հետ այդտեղ իր զորքի հետ կամ որևիցե այդտեղ Կարծեմ չես իրում ծնունդանել։ Քեֆ ուրախություն բան չէ լինում։ Չէ, ընկերներով կարող է երրաբնույթից հետո միտեղ համոզային զորով նստել, ասեին, խոսեին, ուրախանային, խմեին, երեկոյան էլ գար ծնողներին տեսնելու ու երեխեքին սիրելու այդ պատրվակը, թե չէ ծնունդը այդպես։ Չէր առանձնանում։ Չէ, չէ, չէր առանձնացնում իր համար։ Միևնույն է, օրը կարևորը որ ինքը գար առաջի հերթին ման եւ իր ծնունդը նոր տարին նման դեպքեր ինքը առաջի հերթին գալիս էր Երևանում այնքան շատ եկավ գնաց որ դրշնականապես մնաց Երևանում Եվ արդյոք ես շատ նաև հոգի հանգիստ եմ օրինքի Երևանում այլ ոչ թե Արարատում կամ ուրիշ ոչ կամ Պանթեոնում որովհետև երբ որ Վազգենն արդեն չկար առաջարկություն եղավ Վազգենի Պանթեոն մենք պնդեցինք ես ու մայրս անձամբ պնդել ենք որ ոչ Պանթեոն շատ հարգարժան մարդիկ կա շնորհակալ ենք առաջարկի համար բայց այս ժամանակ նախագահ Ռոբերտ Խաչատրյանն առաջարկում էր Պանթեոն բայց մենք պնդեցինք որ ավելի լավ է զինվորի զորքի ընկերների կողքին Այսօր շնորհավորում եմ ձեզ բոլորիս Շնորհավոր Պարապետի Սննդյան կապակցությամբ ձեզ ընդ բոլորին տղաներին առաջին հերթին մահապարտներին